Այսօր տեղի ունեցավ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների զարգացման ուղղված օրենսդրական բարեփոխումների վերաբերյալ քննարկումը։ Բրիտանական խորհրդի հայաստանյան մասնակցուղի տնօրեն Արևիկ Սարիբեկյանը նշեց. Ծրագիրը, որը մենք սկսել ենք, ֆինանսավորում է Եվրամիությունը, իրեն բյուջեն մոտավորապես 950,000 եվրոյի և 18 ամիս է տևելու։ Ունի հիմնականում 4 բաղադրիչ մաս։ Առաջին բաղադրիչ մասը ծրագրի ուղղված է օրենսդրական դաշտի բարելավմանը, որը հնարավորություն կտա աջակցել քաղաքացական հասարակական կազմակերպությունների գործունեությանը։ Օրինակ ասենք, մեկ կետ, որը մենք շատ կարևորում ենք, հնարավորություն ընձեռնել, որպեսզի քաղաքացական հասարակական կազմակերպությունները կարողանան տնտեսական գործունեություն, բիզնես գործունեություն ծավալել և ստացված արդյունքը ստացված գումարները կարողանան ծախսել իրենց ծրագրերի, սոցիալական ծրագրերի իրականացման համար։ Այսպես ասած, ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու հնարավորություն ունենան։ Դրա համար մենք սերտորեն աշխատում ենք արտադրության նախարարության հետ համատեղ և հասարակական կազմակերպությունների հետ համատեղ, ովքեր ունեն այդ հետաքրքրվածությունը, և փորձում ենք օրենսդրական դաշտում աջակցել փորձագիտական մեր կարծիքը հայտնել, թե տարբեր երկրներում օրինակ նմանատիպ փորձը ինչպես է կիրառվում։ Եվ հույս ունենք, որ այս 18 ամիսների ընթացքում կլինեն շշափելի ձեռքբերումներ։ Երկրորդ բաղադրիչը ծրագրի ուղղված է արդեն հասարակական կազմակերպությունների հմտությունների բարձրացմանը, թե ինստիտուցիոնալ առումով և թե ինչպես, եթե այս օրենքը կամ այս դաշտը կարգավորվի, ինչպես իրենք կարող են գործունեություն ծավալել, ինչ է դա նշանակում իրենց համար, քան որ դա նոր մոտեցում է թե հաշվետվությունների առումով, թե ֆինանսական կառավարման առումով և այլն։ Երրորդ կոմպոնենտը ուղղված է լրատվամիջոցներին, նրանց հետ աշխատանք, հմտությունների բարձրացում, զարգացում նորից, ուղղված հիմնականում ինչպես լուսաբանել կառավարության ծրագրերը, ինչպես համագործակցել հասարակական կազմակերպությունների հետ և ինչպես ապահովել բազմակարծություն։ Եվ չորրորդ կոմպոնենտը հիմնականում ինքը ավելի շատ իրազեկմանն է ուղված, իրազեկել այ Եվրամիության ծրագրերի մասին, կոնկրետ Եվրամիության կարծիքը, մոտեցումները հենց այս ոլորտի հետ ուղված, և դրա այդ բաղադրիչում մենք մեծապես գնահատում ենք հենց լրատվամիջոցների ներգրավածությունը, որտեղ նրանց միջոցով, ինչպես նաև տարբեր կայքերի միջոցով է, որ մենք միշտ իրազեկելու ենք հանրությանը այս ծրագրի վերաբերյալ։ Վերջին իրադարձությունները, քաղաքացիական անվտանգության օջախները հակազդեցության ստացան ոստիկանության կողմից, ոստիկանությունը բռնի ուժով խեղդում անցորես անվտանգության օջախներ, այս խնդրի, այս ծրագիրը կոնեկլուծի մասամբ կփոխի ոստիկանության վերաբերմունքը։ Այս ծրագրի հիմնական ուղղությունը ֆինանսական կայունությունը ապահովելն է հասարակական կազմակերպությունների, քանի որ այսօրվա դրությամբ մեծ մասը, այստեղ այսօր հնչեցվեց, որ 70% հասարակական կազմակերպությունների գումարը գալիս է միջազգային կազմակերպություններից, որոնք այնքան էլ կայուն չեն, փոփոխվում են ժամանակները, տարբեր կազմակերպություններ կարող են, ասենք, ֆինանսավորումը քչացնել և այլն։ Մենք ուզում ենք այնպես լինի, որ հասարակական կազմակերպությունները կարողանան ունենալ կայուն եկամուտ, որպեսզի իրենց սոցիալական գործունեությունը կարողանան ծավալել։ Հիմնականում դրան է ուղված այս ծրագիրը։ Օրենսդրական բարեփոխումները այն առումով, որպեսզի թույլատրվի հասարակական կազմակերպություններին ձեռնարկատիրական գործունեություն ծավալել, այլ առանց օրենքի բնականաբար չեն կարող։ Այսօր կան նմանատիպ մոդելներ, օրինակ, եթե հասարակական կազմակերպությունը ուզում է որևէ ձեռնարկատիրական գործունեություն ծավալել, նրանք բացում են մեկ այլ կազմակերպություն, քաղաք բազմետիրական և այլն, այսինքն կա մոդելը, բայց շատ բյուրոկրատիկ է, և հիմնական նպատակը այն է, որպեսզի հենց հասարակական կազմակերպություններին թույլատրվի նմանատիպ գործունեություն ծավալելու և այդ գումարը ներդնելու իրենց սոցիալական գործունեության մեջ։